ինքը պատա, ես իրան գրեցի ասին, նայ, don't exist։ Դու Արցախի համար հայերի կողքին կողնել ես, don't exist։ Just be neutral. This is not about it. Չէ, չի մենք, քան 40 տպալի արտադրում։ Օ, հիմա կպրում։ Չէ։ Իրանք որպես իրանք տեսած են հարկան ես իրանք այս մարդը որպես Դրոմ։ Լավ, նա պատտեն տնամ։ Եղա ոնց չէ։ Oklahoma, they hire me. Սիրելի այնակիցներ, ովքեր որ դիտում են մեզ, մենք գտնվում ենք Արցախի փողոցի վրա, Արցախի պուրակում, Գլենդելի կենտրոնում, եւ քիչ անց այստեղ կսկսվի մոմավառությունը, որը կազմակերպել է ՈՒՂԻԳ երիտասարդական միությունը ի պաշտպանություն Արցախի։
Գլենդելի նախկին քաղաքապետ Արան Աջարյանն է այդտեղ։ Հիմա քաղաքային խորհրդի անդամ։ Ասեք, ինչ եք ասում։ Արցախ։ Հայաստան, իմ արցախ, Հայաստան, իմ արցախ, Հայաստան, իմ արցախ։ Ապրես դու։ Հիմա քո հետ։ Հայաստան, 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 Հայաստան։ Այ շատ ապրես։ Հետո վասովրացել տատին։ Հայաստան։ Ապրես դու։ Արի, արի։ Հայաստանի հիմնն են երկու երեխեքը։ Ապրեք, ապրեք, շատ ապրեք, շատ ապրեք։ Many such things last week where they just Drone նկարանում է։ Էս հիմա է։ Վերևից շոտ։ Բարև սիրելի հայրենագիտներ, մեր գիշերվա ծրագիրը շուրջ վիդեո սկսի։ Հաջից կնակ մեր սեղը գարավի։ Please make your way towards the center of the road. We're going to be starting soon. Thank you. Դեպի Արցախի պուրակ։ Կարճ մտեցինք դրոնի նկարանման ասում։ Մերսի։ Of course you're gonna. I appreciate it.
Oh, he doesn't care. He is, but I know, but he doesn't. How's everything? Good. Ովքեր նոր միացան, տեղեկացնեմ, որ Գլենդելի կենտրոնում Արցախ պողոտայի վրա Արցախ պուրակում ՈՒղԻԳ երիտասարդական միությունը նախաձեռնել է Մոմավառություն ի պաշտպանություն Արցախի քիչ անց կսկսի միջոցառումը եւ ասեմ, որ առաջիկա օրերին կան այլ մի շարք այլ բողոքի ակցիաներ եւ Գլենդելում եւ Գլենդելից դուրս Լոս Անջելեսի տարբեր հատվածներում դրա մասին կտեղեկացնեմ։ Բարի իրգուն սիրելի հայրենակիցներ, մեր գիշերվա ծրագիրը հիմա պիտի սկսի։ Այժմ կհրավիրեմ Քերաբադիվ հայր Միրոն Զայրաքույն վարչապետ Ազնիվյան հոգևոր դեսուր Սուրբ Խաչմար Դաջարի եւ արժանապատիվ Դեր Բողոս Քահանա Բաթայան, որ կատարեն իրենց աղոթքը եւ իրենց խոսքերը փոխանցեն։ Ողջույն Արցախ, բարերեգո սիրելի հայրենիք, միասնապար առաջին քայլը առնելու համար, որպեսզի Աստված օրհնե մեզ եւ հարաճ քնանք աղոթքով սկսենք դերունական աղոթ հայմերով, անոր գիտե հայմերը գիտեմ որ գիտեք, միասնապար աղոթենք եւ ապա անցնենք այսօրվա պաշտոնական հայտակրին, անուն հոր եւ որդվո եւ ողջույն սրբո ամեն հայր մեր որ հերգինս ես սուրբ եղիցյան քո եղեսի արքայություն քո եղիցին կամ քո որպես հերգինս եղեկրի ըստած մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ քո մեզ ըստարտիս մեր որպես եւ մեկ թողում ներոս վարտանած եւ դանի ըստերի փորձություն այն կրկած մեզ չարես Իքոյակ այլ եզորություն և առ հավիտյանս հավիտենից ամեն իմաստություն հոր Հիսուս, դուր մեզ իմաստություն, ըսպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորհրդոց, իպանից և իքործոց, հրյազ մեզ ամեն։ Գլենդելի այս թաղեն, ողջույն մեր հայրենյաց Արցախ հայրենիքին, պաշարված հայրենիքին, զրկված հայրենիքին, որդեգորույս մայրերուն, որոնք այսօր ավելի քան 20000 հայրենիքներ հաստատ իրենց հավատքին, հայրենասիրության կթիմադրեն ամեն տեսակի ազերիական հարցակում և բաշարում, մեր առաջին եկեղեցվո և ժողովրդին Գլենդելի հայության, Արցախի այս թաղեն գուղենք Արցախահայության, համայն հայության, առաջին մեր Հայաստանի պետականության և անոր գլուխը կանգնող Նիկոլ Փաշինյանին, որ ինչ համարձակությամբ, ինչ անհայանասեր ոգիով եւ որ 90 թվականին Հայաստան իր անկախությունը հռչակեցվար նաեւ Արցախ իր անկախությունը 90-91 թվականին անչափեցան ռուսական համենավար պետականությունեն եւ եղան ինքնանկախ հայրենիքներ Հայաստան եւ Արցախ 30 տարիներ մեր հայրենիքի կառավարությունը ամեն քնով պաշտպանեց հայրենիքը, ունեցանք փանակ, հզոր փանակ, միջազգային հարկանքի արժանի փանակ, որ թուրքը եւ ազերին կային
սակայն վերահասավ 40-օրյա պատերազմը գարկատրված եւ ներքնավես համացաննված պատերազմը ավելի քան 5000 հայրենիքներ սպաններեցան, նահատակեցան, ավելի քան 7000 հայեր եղան անդամալույց եւ գործընծուցին իրենց առողջությունը, գործված եւ անհետ գործված հայրենիքներ, մինչեւ հիմա դակավին ոսկորները մեր նավակներուն կմնան հայրենի հողեն մեջ եւ հայրենի հողեն անտին եւ անդարբերությունը աշխարհին, անդարբերությունը հայոց հայրենիքի pedagogian գլխավորությամբ Նիկոլ Փաշինյանին, որ Հայդար Արարեսյանի անգամ բանկի ամբիոն են եւ Հայաստանի կառավարության ամբիոն են, թե Արցախը մաս կգազմե Ադրբեջանին, ինչ իրավունքով ամոթ, հազարամոթ, որ հազարամյա մեր հայրենիքը, հազարամյա հայրենիներու օրրան մշակույթի հայրենիքի եկեղեցիներուն, թեբլոսներուն, թանկարաններուն հազարավոր այդպես սրիապար գուդա ազերի թուրքին, ինչ իրավունքով այսօր ամբողջ համայն հայրությունը ըստ աշխարհի Հայաստան եւ Արցախ ոչ կուղենք հայրենի կառավարության, որ դեր կանգնի եւ եթեպես կոչի իր այն հայդարարության, թե Արցախը մասը կազմե Ադրբեջանին։ Չի կրնար ոյեմ է քայ, հակառակ է հայոց սահմանադրության, որ ոյեմ է իշխանություն, կառավարություն կամ կուսակցություն, առանց ժողովրդային քվեներուն ոչ մեկ թիս հող գդրամատրե եւ բուդա օդարին եւ թուրքին այս բարակային թավաջանության համահավասար է, թավաջանություն է, անհայրենասիրություն է, քողություն է, որ հայրենի հողը կողնա եւ օդարին գուդան, արինով շաղված, արինով բաստակված մեր հայրենիքի հողը սրբազան եւ սուրբ է, թարեր շարունակ պայքարեցանք մեր անկախության համար, թարեր շարունակ մենք պայքարեցանք հայրենիքի անկախության համար եւ այսպես թյուրավ գդրվի օդարին, թուրքին եւ ճշտամին։ Երկրորդ պատկամն է ուղղված միջազգային կազմակերպության, pedagogian, NATO-ի, ՄԱԿ-ին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներուն, Ֆրանսիայի եւ ամբողջ Եվրոպային, այնպես ինչպես 20-րդ դարուն հայոց ցեղասպանության ժամանակ մեծան ավելի քան 1 միլիոն հայեր չարթրեցան, զրկվեցան իրենց հայրենիքեն, դարակրվեցան, արի լուր աչքերուն թիմած, անդապերության թիմած, նույնը կբադայի այսօր 21-րդ դարուն աշխարհը լուր է, պետություններ, կառավարություններ, անոնք կմեղկանան, գոմնակիցեն, կքաշերեն փայտ, ոչ ոք մատը կշարժե, ոչ ոք իր պատիժը կսե եւ ազերներուն բլոքետ կնեն, կշրջապագեն, գարձեք գազը, պետրոլը ավելի արժեք ունի, քան հայու արյունը, ամոթ աշխարհի եվրոպական pedagogian, որ հաշիվը, pedagogan շահը եւ նավթը ավելի սուղ արժե, քան թե հայոց արյունը, ամոթ, հազար ամոթ։ Եդերչավես իմ խոսքս կուղեմ քաչարի, հանթուքն հայնասեր մեր Արցախի թիմադրական ուժին, թիմադրող, համբերող, քաչարի մեր հայրենիներուն, 30,000 մանուկներ այսօր սնունդ է, թեղորայք է զրկված են, մայրեր, որ թեղորիս կթարնան, հղիգներ, կվիժեն իրենց զավակը, որովհետև թեղ չկա, թարման չկա, հաց չկա, բդուղ չկա, շախարեղեն չկա, ինչպես թիմանան աշխարհի լուր ակնարներուն առաջ, աշխարհի անդապերության թիմած, ինչպես հայը
Դակավին մարդկային իրավունքներ, պաշտպանող պետություններ, մարդկային արժեքներ, չդակովող պետականություններ այսօր անդարբեր են հայության գործանունին, ցեղասպանության, նոր ցեղասպանության։ Բիկա օրմը հայության ամբողջական ուժը, հայության ոչ թե միությունը, միություն չի նշանակել ամեն կսար նույն ցևով ենք, այլ կապարի միաստակամությունը, հայոց միաստակամ ուժը, հայոց միաստակամ կապարապանությունը հայրենիքի հանդեպ, ազգո հանդեպ, ընտանիքի հանդեպ պիտի մեր միասանքել եւ թեմ տնենք այսօրվա դխուրգասության եւ ապակային բաղվան աշալույսին, բաղվան գավիթ երկնքին համար մենք հավատված ենք այսօր, հույսով ենք, որ աշխարհի ժողովուրդներ, պետական այրեր մեզ գլսեն եւ փանականության մարդկային արժեքներ հարկող անհատականություններ, անոնք իրենց բարդականություն կատարեն եւ արիտ կուտան, որ սնտամթեր փողաթրվի թեւի Արցախ։ Հանցավորը Նիկոլ Փաշինյանն է, որ այս արիթը Bluetooth disconnected. այս պատերությունը տվավ, Թուրքիին հետ համացանեցավ, հայլալով թրքամետ դարձավ, հայլալով թավաճանեց հայության, հայուսրապազան հողին, արժեքներուն, կապարապանության թավաճանեց, անցի Նիկոլը, անցի իր գարավարությունը, անցի անոնք, որոնք կթավաճանեն, կթավեն, կծախեն հայրենիք, կծախեն երիտասարդություն, կգործանակ հայոց բանակը եւ այսպես մեզ օդարության մեջ անդերային ընթացնեն։ Բայց հավատացեք, Աստված մեր հետն է, եթե մենք միաստակամ լանք, կապարները, տեսակետները հարկենք իրարու եւ մեկ նպատակով ազատագրենք Հայաստանը, ազատագրենք Ղարաբաղը, Արցախը, բասն հայոց парքին, բասն բաղվան հարության կյանքին, փառքավաճ կյանքին, երջանիկ կյանքին, խաղաղ կյանքին, խաղաղությունը իր քինը ունի, զոհողություն, այսօր ամենքդ խոսեք, որոշ չափով զոհողություն ըրացեք, որ ես խոս եկացեք, եւ մեր ցայնը կփարսվացնենք մարդկության թեմ կործված ոչիրին թեմ, գեցե Հայաստանը, գեցե ամբողջական Հայաստանը, միաստակամ Հայաստանը եւ հայ ժողովուրդը, հավիտենական ժողովուրդը, օրգանալակ, հաջողություն, Աստված մեր հետ է, միասին քալենք, թեւի Փանանք այս արարողությունը Ամերիկայի, Հայաստանի եւ Արցախի քալերներով։
Բարի եկած եք սիրելի հայրենագիտներ, Արևմտյան Միացյալ Նահանգներում հայ երիտասարդաց դաշնակցությունը հրավիրեց ձեզի այս գիշերվա մոմավառություն։ Այս օրվա արարողությունը նվիրված է մեր զոհված մարտիկներուն, իրենց զոհաբերությամբ է, որ մինչև այսօր Արցախը թեր գայուն է և կհարադևե։ Դարձյալ այսօր միասնապար հավաքված ենք հայտնելու մեր աջակցությունը Արցախի քույրեր և եղբայրներուն հանդեպ, որ 8 ամիսները ի վեր բաշարված են թշնամիի կողմեն։ Մեր պարտականությունն է, որ աշխատանք չի խնայենք, մինչև որ մեր նպատակին հասնենք։ Այն է, որ Արցախը ազատագրվի բաշարում են առանց իր անկախությունը գործընծնելու։ Արցախը հայության կպատկանի և թարեր շարունակ իր բնակչությունը եղած է հայ ժողովուրդը։ Այս պատճառով Արցախը մերն է
եւ երբեք կարելի չէ հանցնել թշնամիին։ 1990 թվականներն ի վեր Արցախի հայությունը պայքարեցավ մեր հողերը պաշտպանելու եւ իրենց անսահման զոհերով, առաքինի նվիրումով եւ քաչարի գեցվածքով է, որ դա գավին կպահեն Արցախը։ Good evening, everyone. The Armenian Youth of the Western United States welcomes you to our candlelight vigil in order to honor our fallen soldiers who have committed their lives to defending Artsakh. We have also gathered here today to show solidarity to our 120,000 brothers and sisters in Artsakh who are suffering from the ongoing blockade placed upon them by the dictatorship regime of Azerbaijan. We would like to thank you all for joining us tonight, and we would like to acknowledge the presence of a few esteemed guests and our elected officials here with us today. Glendale City Council members Aran Ajarian and Ardi Kasakyan, on behalf of the State Assembly member Laura Friedman, Field Representative Christopher Khashadur, State of California Commissioner Sam Kabushian, and former Los Angeles City Attorney Mark. Այժմ դհրաբիրեմ ընկերուի Սարիդ Արմենյան, ներկայացուցիչ հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Միացյալ Նահանգներու կողմէ, որ խոսքը փոխանցել։ Arjanabadiv հոգևոր հայրեր, honorable public officials, current and former and elected officials and guests, Sireli քույրեր եւ եղբայրներ, Sireli հայրենագիցներ. Thank you for being here tonight. Thank you to the AYF, the Armenian Youth Federation, for bringing us together ahead of the march on Friday. I know you all deeply for Artsakh. I know it weighs heavy on your mind every morning, every evening, and with every meal. And every day, the urgency of this blockade, the urgency of what is happening in Artsakh, the urgency of the Berzor corridor being blockaded becomes more critical. Allow me to tell you about a similar moment in history. I'm not going to repeat the lessons of the Vartanans battle and Vartan Mamigonian tonight, or the tolling bells of Sartarabad that rang for days, or even the liberation of Shushi. We know those stories. We know what we can do. We know what we are capable of. I'm going to take us to another time in history. In 1948, when Germany was divided between the various world powers, the city of Berlin was also divided. West Berlin was controlled by the Western Allies. The Soviet military wanted complete control of Berlin, including West Berlin. And to achieve their objective, the Soviets blockaded West Berlin. They cut off all roads, rails, water, fuel. West Berlin, at that moment, had 30 to 40 days worth of supplies, serving 2 million people blockaded. What did the Western Allies do in that moment? Did they send concerns, deep concerns, thoughts, prayers? Did the United States Secretary of State ask them nicely to stop the blockade? No. The Western Allies, under the leadership of the United States State Department, organized an airlift. This airlift, it wasn't a single flight. It was 189,000 flights
delivering 2 million cubic tons of supplies for over a year. At one point, there was an airplane participating in this airlift arriving every 45 seconds in West Berlin. The Western Allies took action, tangible, concrete steps. Airlifts, my friends, my sisters and brothers, are not unprecedented. The United States, our government, has the means, the past experience, and the moral obligation to break the blockade in Artsakh. The coming days and months are going to be difficult. The enemies of Artsakh, the enemies of the Armenian people, are tightening the screws. They're going to test us. They're going to test our commitment. They're going to test our perseverance. They're going to test our ability to rise, to act, and to demand more. From now on, Sirelineres, from now on, you are the voice of Artsakh. You are the voice of the Armenian people. From now on, it is our job, our obligation. It is our marching orders, to demand more from our government here in the United States. Demand more from all of our public officials, from the mayors and city councils in Glendale, Burbank, Pasadena, Los Angeles, from Los Angeles County all the way to Sacramento and Washington, D.C. We demand the following. 1, an immediate USAID airlift to Artsakh of food, medicine, and humanitarian supplies. Yes. We demand that the White House maintain Section 907 of the Freedom Support Act and ban U.S. military and all aid to Azerbaijan. No more slow walking waivers. There will be no waiver this year of Section 907. We demand that the President of the United States sanction Aliyev, the dictator of Azerbaijan. Sanction Aliyev for his continued blockade of the Pertsor corridor. We demand more than words, my friends. We demand more than professional meetings at the State Department and White House. We demand more than well-written letters penned by staffers in Congress directed to Secretary Blinken. We demand that our members of Congress, that our public officials spend all of their political capital and break this blockade. The time for polite conversations is over. On Friday, this Friday, we are going to march from the Azerbaijani consulate to the federal building, and we are going to keep knocking on the doors of every elected official, every public official, every member of Congress, until the Pertsor corridor is opened. We are going to demand that they continue to pressure the White House. We are going to demand that they take action until the blockade is broken.
That, my friends, is the only acceptable outcome. We've done it before. We've fought for Armenia. We've fought for Artsakh. We've broken blockades before, and we're going to make them join us to do it again. Baykar hanun Artsakhi, baykar hanun hay jogurtin, baykar hanun erjagan hayastani. Baykar minchev verj. Baykar minchev verj. Thank you, Sirelineres. See you on Friday. I would now like to invite Glendale City Council member Aran Ajarian to say a few words. Thank you. Paririgun, Sireli Hayranagitsner, Nach Shrahaborem, Armenian Youth Federation, Voras Yeluite, Gazmagerbetsin, Gard Jamanagov. It's fair to say that now all of us have our hearts, minds, and prayers with the brave heroes of Artsakh and the brave soldiers, boys and girls, that have fought and have died protecting our ancient lands. This is something we cannot stand for as a civilized society and a civilized world. Like 1915, the whole world is sitting back and saying, both sides work it out. Let's have a cease in hostilities. While the Azeris, the Turks, tighten the noose around our necks and are on the verge of exterminating 120,000 Artsakhis, Armenians. We cannot stand for this. As a society, as a Los Angeles community, we have to stand up, and we are standing up. Bravo, AYF. Bravo for the march on Friday. Bravo for everyone that's doing whatever they can. And you'd be surprised what you can do. Last Saturday, the Saturday before last, we had some visiting senators from Japan who came to Glendale. And they wanted a few things done in Glendale that they weren't too happy with. And I told them, if you come out and stand for the Armenians and the 120,000 people in Artsakh and make a statement that the blockade must be lifted and that humanitarian aid must go to them, we'll work on your problem and maybe we'll even solve it. I'll tell you what that is at another time. And lo and behold, at the UN Security Council on the Wednesday before last, what did we hear from the Japanese ambassador? What's our connection to the Japanese? Not that tight. Diane Apgar brought some Armenians to Japan after 1915 to help them. But the Japanese ambassador stood up and gave one of the strongest defenses of Artsakh. And that, hopefully, is one more brick in the wall to isolate the murderer, Aliyev, and his supporter, Erdogan, in Turkey. Yes. We all have to pull together. We all can do little things that add up to big things. Write all the congressmen, your senators, your governor, anyone that you know. And we're going to get through this. And we'll look back at the heroes of Artsakh, and they will be at the top of our list of stories that we tell our grandchildren about how strong the Armenians can be in the face of adversity. Shnagalutun. That's right. I would now like to invite Glendale City Council member Ardi Kasakyan to also say a few words. Thank you. Arshina, yes,
Շնորհակալ եմ, որ բոլորը այսօր հավաքված եք այսօր այստեղ իրար հետ ուսուսի։ Գիտեմ, որ սա դժվար ժամանակներ են եւ եթե թույլ կտակ, ես էլ պիտի փորձեմ անգլերենով արտահայտվեմ, ոչ թե որովհետեւ չեմ կարող ընդհանրապես հայերենով արտահայտվել, գիտեք, շատեր գիտեք իմ համար հայերենը ավելի դժվար լեզու է խոսելու, բայց որովհետեւ ուզում եմ իմ ասածը մերոնց համար չի, այլ այն մարդկանց համար է, որ անգլերեն հասկանում են եւ անտարբեր են մեր հոգին եւ ցավերն իբրև ժողովուրդ։ Dear friends, I want to thank you all. I want to thank those of you who helped organize this event, as Councilmember Najarian said as well, on short notice. I want to thank each and every single one of you, and you are, who have slept in the streets, gone to the Azeri consulate, taken this struggle for recognition of the suffering of the people of Artsakh to every corner of Los Angeles and beyond. And I want to tell you that today I'm speaking to you not as your council member, but as a fellow Armenian, and most importantly, as a fellow American. In this country, the country I'm in, we were raised to believe that this country was founded on a righteous cause, of people who believed that no one could oppress them, that every person had a right to self-determination, that each human being was granted God-given rights, and those rights were the right to life, liberty, and the pursuit of happiness. And those rights begin exercising of self-determination, something that the people of Artsakh have long been denied, but nevertheless have persevered under the yoke of foreign oppressors until they finally fought a war of independence. Now, unfortunately, the tide has turned for the time being. And we find ourselves, the people of Artsakh find themselves with their backs to the wall. I talk to people in Stepanakert once a week. I try to do more if I can to find out what it is that we can do to help them. And the main thing that they tell us is that they need to feel like there is hope, that someone still stands with them. Earlier today, in front of the Azeri consulate, I said that it is our responsibility to remind everyone about what is happening to the people of Artsakh. There's 120,000 people who are facing annihilation at the hands of the government of Azerbaijan. And the world stands by, our own government stands by. Sure, we have allies. Sure, we have the Adam Schiffs in Congress. We have the Portantinos in the Senate. We have people like Kerkorian in our council chambers. But the vast majority of this country is oblivious to this suffering, including our leaders in Washington, in the White House, in the State Department. And for those who remain silent as children suffer, someone just now was showing me a text from a relative in Artsakh who said, we are going door to door trying to find bread to feed ourselves. They are starving on the verge of annihilation. To those who remain silent, God will render his judgment. But until God renders his judgment, I ask all of you to join me in rendering our own judgment when we go to the polls, when these elected officials ask for our votes. It doesn't matter if it's a Democrat, it doesn't matter if it's a Republican, it doesn't matter if you're a Democrat or if you're a Republican. This is a human rights issue, and you either stand with those who are fighting for their life, liberty, and the pursuit of happiness, or you will go down in the history, the annals of history, as someone who turned their back on the first Christian nation, on indigenous people of Artsakh,
on innocent men, women, and children. So I ask you today, and I ask myself every day, what is it that we can do? Well, what we are doing right now. You guys are holding candles. A candle's light can be seen as far as 2.5 kilometers in complete darkness. In complete darkness, you can see a candle almost 1.5 miles away. It can guide you in complete darkness. I know that the people of Artsakh may not be able to see what we're doing at this very moment, but I am convinced that all of us together, speaking in one voice, demanding change, demanding action from our leaders, will act as one candle, lighting the way for those who stand with us, who stand for human rights, but most importantly, for the people of Artsakh. They are fighters for their life, liberty, and the pursuit of happiness, and this struggle is not over yet, my friends. This struggle is not over. There may be few of us here today, and I've been to small gatherings, but any large storm starts with a few raindrops. Few steady raindrops, until it becomes a storm, and the waters of that storm turn into a tidal wave that can topple the tallest mountains. Sireliner, այսօր մի հուսահատվեք։ Թվերը կարևոր չեն, թե որքան այսօր հավաքվեց, որքան մյուսօր հավաքվեց։ Միայն կարևոր է, որ ինչպես այս մոմի լույսը մենք շարունակենք վար մնալ եւ հույս տալ մեր քույրերին եւ եղբայրներին։ Գեցե հայ ժողովուրդը, գեցե Արցախը, պիտի հասնենք դեպի հաղթանակ միասին։ Thank you. Այժմ կհրավիրեմ ընկերուհի Անի Ղազարյանին, ներկայացուցիչ Արևմտյան Միացյալ Նահանգներու հայ երիտասարդաց աշակցության կողմէ, որ խոսքը փոխանցել։ Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, ընկերներ, քույրեր եւ եղբայրներ։ Այս գիշեր մենք հավաքվում ենք մոմի լույսի մեղմ շողքերի տակ, աստղերի հովանու ներքով, որպեսզի հիշենք եւ հարգենք այն մարդկանց, որպես իրենց կյանքը տվեցին արյունով, որպեսզի մենք ունենանք մեր հայրենիքը եւ ամուր կանգնենք 120,000 Արցախի շրջափակված հոգիների հետ։ Եկեք մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր նահատակների հիշատ, ովքեր զոհվեցին հայրենիքի պաշտպանության համար եւ ներառենք 2 օր առաջ նահատակված Վանիկ Ղազարյանին։ Այս վառվող մոմերի լույսի ներքո մենք գտնում ենք մխիթարություն, միասնություն եւ ուժ։ Հարգանքի տուրք մատուցելով նրանք, ովքեր բախվեցին աներևակալի դժվարություններին, մեր զոհված զինվորները, մեր տղերքը, ցույց են տվել մեծ զոհաբերության իրական իմաստը, նրանք մարմնավորում են քաջություն, նվիրատություն եւ անսասան նվիրում այն մեծ հայրենանվեր գործին։ Այս երեկո հիշելով նրանց, եկեք ոչ միայն սգանք նրանց կորուստը, այլև տոնենք այն անքուն ոգին, որը կապում է մեզ որպես ազգ։ Եկեք հարգենք նրանց հիշատակը, պարտավորվելով ստեղծել խաղաղության աշխարհ, որտեղ դիվագիտությունը կարող է հաղթել հակամարտությանը եւ որտեղ նրա զոհաբերությունը ապարդուն չի եղել։ Եվ հետո կան 120,000 հայեր, ովքեր ապրում են սովի դաժան ու դանդաղ տառապանքների միջով։ Առատաբության մի աշխարհում ողբերգություն է, որն այնքան շատերին կարող է զրկել գոյատևելու համար անհրաժեշտ հիմնական սնունդից։
Նրանք մեր եղբայրները եւ քույրերն են, մեր հայրենակիցները։ Կյանքը կարկասել է դարձել նրանցից անկախ հանգամանքների պատճառով։ Քանի որ այստեղ են կանգնած այսօր, մենք չենք կարող աչք փակել նրանց տառապանքների վրա, քանի որ մեր բարոյական պարտքն է ցուցաբերել մեր աջակցությունը։ Մենք մեղսակից չենք լինելու Արցախում մեր ժողովրդի ցեղասպանությանը եւ չենք ներելու մեր հայրենիքի վրա սպրդող սպառնալիքի դիմաց։ Այս վճռոշ պահին մենք որպես սփյուռք միասնական պիտի լինենք որպես մեկ ճակատ։ Մենք մեկ ժողովուրդ ենք, մեկ ազգ եւ մեկ պայքար։ Անկախ մեր տարբերություններից մենք պետք է կանգնենք դեպի մեր գոյության սպառնալիքի դիմաց, Արցախի հողատարածման հանձնման դիմաց։ Միասին մենք պետք է շարունակենք աշխատել տոկուն եւ անվախ, ինչպես արին մեր զինվորները, մինչև տեսնենք մեր հայրենիքը կանգնած ազատ եւ ապահով։ Եկեք միասին մեր ձայնը լսելից դարձնենք, պաշտպանելով Արցախի բնակված հայերի իրավունքը, կոչ անենք միջազգային հանրություններին, կառավարություններին եւ մարդասիրական կազմակերպություններին համախմբվել եւ վերջ տալ այս մղձավանջը, որն արդեն շարունակվել է ավելի քան 155 օր։ Թող մեր հավաքական լույսը պայծառ շողա, լույսավորելով ապագա ուղին, որտեղ յուրաքանչյուր կյանքը գնահատվում է, յուրաքանչյուր զոհաբերության հիշվում է։ Կեցցե հայոց բանակը, կեցցե հայ զինվորը, կեցցե Արցախը, կեցցե Արցախի հայությունը, կեցցե հայ ժողովուրդը։ Շնորհակալություն։ Այժմ գրավիրեն ընկերուհիներ Խավար Խայալյան, Ամարա Սոբայան, Վանա Բարոնյան, Լիա Քարգադորյան, Կարին Խայալյան եւ Լորի Սոսիկյան, Արևմտյան Միացյալ Նահանգներու հայ երիտասարդական ստաշնակցության պատանեկան միության կողմէ, որ Արցախ երգը ներկայացնեն մեր զոհված զինվորներու հիշատակին։ Աշխարհի համար դու աչլուցված մեզ համար բարքեր որ դվեց Աստված մեր արուն արցուկ ու մեր հաղթանակ Արցախայի դու մեր պայքարի դակ քեզ համար մի օր մենք ելանք մարտի, խաչով ու զենքով, որ փարին հաղթի, որ հավատքով նոր ուժով զարնի, որ ոսկի շողացորեն արտի, քեզ համար մի օր մենք ելանք մարտի, խաչով ու զենքով, որ փարին հաղթի, որ հավատքով նոր ուժով զարնի, որ ոսկի շողացորեն արտի, քեզ համար մի օր մենք ելանք մարտի, որ հավատքով նոր ուժով զարնի, քո ոտքիներդ կանգնած են անվախ, որ սահմաններդ միշտ լինեն խաղաղ, մեր օրն նորից աղոթքը վանքում ապրում է ազատ, հայը իր հողում, քեզ համար մի օր մենք ելանք մարտի, խաչենքով, որ փարին հաղթի, որ հավատքով նոր ուժով զարնի, որ ոսկի շողացորեն արտի, քեզ համար մի օր մենք ելանք մարտի, խաչով ու զենքով, որ փարին հաղթի, որ հավատքով նոր ուժով զարնի,
որ ոսկի շողած օրեն արդի, քեզ համար մի օր, մենք ելավ մարդի, որ հավատքը քո նոր ուժով զարնի, քեզ համար մի օր, մենք ելավ մարդի, որ հավատքը քո նոր ուժով զարնի. As we conclude the night, I'd like to mention our Airdrops for Artsakh campaign that will be taking place this Friday, this 25th at 6 p.m. We will be starting at the Azadi Consulate, then marching to the United States Federal Building. The point of this campaign is to call upon the United States government to take the lead in providing immediate aid through airdrops of vital humanitarian provisions. Moreover, to urge the U.S. government to exercise its global influence and lead a United Nations Security Council resolution calling on Azerbaijan to lift the blockade. To also demand from them to uphold Section 907 of the Freedom Support Act, which holds the key to ensuring that military assistance to Azerbaijan is cut off. And finally, to call for the imposition of targeted sanctions on Azerbaijani officials who are responsible for the grave violations of human rights and the ongoing genocide against Artsakh. It is imperative that these crucial demands are met, ensuring the immediate well-being of our people and upholding their rights, all while safeguarding the cherished independence of Artsakh. We ask you to please join us for the fight. The people of Artsakh need us more than ever, and it is our time to show them that we won't back down until they are freed from this blockade. We have reached the end of our program for tonight. We appreciate and thank each and every one of you who joined us to honor our fallen soldiers and to stand in solidarity with the 120,000 Armenians that are under blockade in Artsakh. We hope to see you all this Friday at the Airdrops for Artsakh campaign march. Thank you. Shashnagalashun. Սիրելի այնակիցներ, ովքեր որ ուշ են միացել, ասեմ, որ Գլենդելում տեղի ունեցավ, այսինքն դեռ շարունակվում է մոմավառությունը, նվիրված Արցախին, իսկ հայտարարվեց, որ ուրբաթ օրը Լոս Անջելեսում տեղի կունենա բողոքի ակցիա եւ երթ, բողոքի ակցիան նշանակված է Ադրբեջանի յուբան դիմաց եւ այնտեղից երթով շարժվելու են դեպի միակ ֆեդերալ շենքը Լոս Անջելեսում
Պես ասենք, ֆեդերալ շենքեր շատ չկան, ընդամենը մեկն է և շարժվեն այնտեղ և բողոքը շարունակել այդ շենքի առաջ, պահանջելով Ամերիկայի իշխանություններից հումանիտար օգնություն, օդային տարածքով օգնություն հասնել Արցախին, բացել Բերձորի միջանցքը և ինչպես նաև սանկցիաներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Այսքանը հաջորդ ասեմ, որ այսօր նույն Գլենդելում այլ նստացույց է արդեն երկրորդ օրն է շարունակվում Հայաստանի հյուպատոսության դիմաց Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Մենք մեր թողարկումների մեջ կդերեկացնենք նաև այդ ակցիայից։ Այսօրվա համար այսքանը, առայժմ կհանդիպենք։